Haru tarih şarunak, aprile mez hamar yegeler, yeger nagurusyan sır batasman haber jasnelu tariner. Bayc aprile ays tarih mez hamar darsav zartonki, zartonki amis. Vorotev inç tegunesav mer jogurte gidi. Zoravar manvel geri koryani arsakı herosik koçov amboş yerkirapahkan ıntanike votkik anglets. Yev arten amsi yerekin amboş yerkirapahkan ıntanike arsakı dirkerumer. Yev paşpanumer hayrenike. Հայրենի քայոս սկսում է սահմաններից հայ զինվորի կողքին որպեսզի կարողանային նրա կողքին լինել ու նրա հետ մարտնչել ազերիների դեմ երկրապական ողջ ընտանիքը ոտքի կանգնեց եկանք ու հիացանք նաև որ մեր զինվորը ուժեղ է հզոր է մեր զինվորը անկոտրում այդ մոտավորապես հաշված մետրեր հետո այսպես ինձանից իմ թիկունքում գտնվում են խրամատները որտեղ կանգնած են եւ մեր տղաները երկրապատ տղաները մեր հայ զինվորի հետ մեր հաղթանակած բանակի զինվորի հետ մեր կայացած կառույցի բանակի զինվորի հետ եւ երկրապական ընտանիքը ողջ ընտանիքը մեր զինվորի հետ այսօր պաշտպանում է մեր սահմանները հպարտենք որ նրանց կողքին են իսկ նրանք էլ ավելի ուժեղանում ավելի են այսպես հզորանում հերոսանում քանի որ մենք իրենց կողքին ենք որտեվ երկրապահը ինքը փորձ ունի երկրապահը տեսել է անցել է ժամանակները եւ այս ամբողջ ժամանակը հաղթվածում մենք համոզվեցինք որ մենք զինվորի հետ ուժեղ ենք մենք զինվորի հետ հզոր ենք եւ մենք երբեք թույլ չենք տա որ որոշակի ոտնձգություն տեղի ունենա զովալա մեր լավ ջայլը մեզ շատ հոգեհարազատ Նարեկ Վարդանի մի կրչան 19 տարեկան Թալիշի դիրքերում Վերջին նրնակով ինքն ու իր հրամանատարը որ վերջին նրնակը քաշել են այդտեղ էլա մեր համագյուղացին մեր բուջուր եղբայրը հիմարության մեդալով պարգևա դրելա մեքունեք դես կորուստ ես միջև սեգալս եղնիկներում եմ լե մեզ ունենք շատ քաչ առույգ զինվորներ իրանք սաղիսել ոգևորում են մի խոսքով մենք պատրաստ ենք իրանց հետ միջև վերջ իրանք էլ մերպես Լավ ախրեգինին քան որակավ քան քանակը շատնին բայց կառավարել դիժերն են ինչքան շատն ու գտորելն էլ հիշտ է աշքան շատրին այդքանը ամենակարևորը միասնականը սաղ իր մեջ կան ես իմ աշկով տեսել եմ լի որ սաղը իր կողքի կայնած ենք ամենակարևորը եթե ընկերս ընկնի ես ավելի եմ առաջ գնալու ոչ թե հետ բայց տենում ենք հակառակորդը որ ընկնենք ընկնումը ինքը հետ է փախնում էսա Ես որ սաղս միասնական ենք, ես դիտի հերիքա։ Դիտի հերիքա, այդքան բան ուրիշ խոսելու բան չունեմ։ Ավելի ուժեղ հարված կտանք իրանց եւ սաղս էլ մեկ մարդն ուա սաղս է պատրաստ ենք, որ միջև վերջը հեթալու ենք, թե արյան գնով, թե ոնց ուզում այլ միջև վերջը հեթալու ենք, դա հաստատ։ Եվ ամենակարևորը կուզեմ, որ սաղ ընտանիքները, սաղ մեր բարեկամների ցանկանում եմ համբերություն, որտեվ Ես համոզված եմ, սաղս են մարդու նման հասնելու ենք տուն։ Ու սաղ եք մեր սպասում են, հիմա սաղն էլ հիմա հերոսացույցի դեմը նստած նայում են, թե ինչ է կատարվում ստեղ, բայց թող սաղն էլ արխային լինեն, մինչև վերջը հեթալու ենք, իսկ այն ովքեր ես ով էլ են, մինչև կյանքիս վերջ նախ տշելու եմ միանց, կապ չունի, ելնեմ Ղարաբաղ, ելնեմ Հայաստան, ելնեմ, ճիշտ է, հա, ճիշտ է գործել եմ, դե բայց շատ հպարտ եմ էլի, որ տենց ընկերներ ունեցել եմ, որ կարողացել են հայրենիքի համար թեկուզ մի քիչ թեկուզ շատ կրվեն մամ պապ հենում լավ արխային կացիկ սաղ նորմալ է վեն չի մնացավ 60 օր մնացավ 60 օրից գալու մենակ է Ձեռնարկում ենք, որ հակառակորդին ջարդախ ենք։ Դուլ չտանք, որ մեր ողերը եկալի։ Այդքան է։ Այսինքն իրավիճակը մեր վերահսկողության։ Հա։ Իհարկե։ Մինչև այս իրավիճակը սկսել է մենք գտնվել ենք ստե մարտական հերթապահությունում 14 օր
Դրանից հետո իջել ենք արդեն մեզ հերթափոխել են իջել ենք դեպի Զորամաս։ Հենց այդ գիշեր իրանք սկսել են այդ իրանք հարցակումները։ Նույն օրը լուսաբացին նորից հետ ենք վերադարձել մեր զինակից ընկերների կողքին աջակցելու օգնելու նրանց։ Խնդիրը հետևյալն է եղել, որ իրանք իբր թե իրականացնում էին զորավարժություն, որը մենք նկատել ենք մեր հերթափոխի ընթացքում, այդ ամեն ինչը տիրապետել ենք իրավիճակին ու այդ ժամանակ թե հիմա այդ իրանց զորավարժությունը վերածվեց իրանց ինձ կոպիտ ասած նենգաբար հարցակման, թե ինչ որ իրանց այդ մետալիտետի մեջ է մտած այդ կրիսական արարքը, որ իրանք թույլ տվեցին բոլորից նկատմամբ։ Ուժերը գերակշիռ են եղել, անհամեմատելի չափով գերակշիռ են եղել, քանակ չեմ ուզում նշեմ, բայց տասնապատիկ անգամ ավել։ Ես կարամ ասեմ իրանց 80-90% վարձկաններ են եղել տարբեր տեղերից, դա համար էլ տենց ա եղել, իրանք այնքան շատ տող են եկել, որ մերոնք այնքան են խփել, մեր բոլոր ժողովրդին հիմա սաղ թող իրանց դուխը տեղը պահեն, իմանա, որ իրանց զինվորն է, ստես սաղին էլ կկոտորեն, ոչ մեկ չի կարա մտնի մեր Ղարաբաղ, ինչ դիրք էլ տվել ենք իրանց, շտով վերյունք ունենալու։ Մեր մեջ դուխը կա, ամեն ինչը կա, սաղսը պատրաստ ենք, լուբոյ քայլի հագարվածը կա, վախենալու ոչ մի բան չունենք, վախենենք մորերից, ես նախ առաջ ենք ծնվի, նախ առաջ երթին, եթե եկ էստեղ կայնեն ենք, ուրեմն մեր ապագայի համար ենք եկի կայնեն, մեր պապերը կերվել են սովետական, որ մեզ հողտան, մենք է պետք կերվենք, որ մեր երեխեքին հողտան։ Դուխով, դուխով մենք կերվում ենք, դուխով է գնում ենք առաջ, հարի վերջ, մենք սպես կանգնած ենք հրամանատարության, ժողովրդով, ազգով, կանգնած ենք այն վերջի հողը հետ վերադարձնենք մեր եղբայրներին, դուխով ենք։ Զգտում ենք, որ անտեղի մեր ոչ մի զոհեր չունենակ, սա ամեն մեկը մի ընտանիքից դուրս եկած, ամեն մեկը իր բանից սպասում։ Այսինքն պատերազմից չենք վախենում, բայց խաղաղություն, բայց մեկ-մեկ մեր ոնց ասած մեր հայկական խոստումը պահանում ենք, թույլ չտանք, ինչ որ մի լիշտ բան ենք, բայց հետ ենք մարդ ենք, հերթը հասավ դրան, սաղս է պատրաստեք մի տղամարդու պես, դրաման ենք չենք վախենա, այդ տղամար եկեք էր ստեղ։ Ճիշտ է, կորցրել ենք ընկերներ, բայց մենք հակառակորդին ևս մեկ անգամ ապացուցեցինք, որ նրանք այդպիսի ուժ չունեն, որպեսզի մեր քաջերի դեմ նրանք հաղթանակ կրեն։ Մեր հայերը միշտ հնուցել եղել են ավելի հզոր, ձիգ, տղամարդավարի, իսկ նրանք վախկոտ են ընդամենը։ Ամենակարևոր այս ընթացքում մեր միասնությունն ու մեր ուժն է, նրանց զենքերը ոչինչ են մեր ուժի դեմ։ Դե եթե մեր հայությունը ամբողջ ոգով մեզ հետ կանգնած է, և մեր հետ պատրաստ են հավասար կռիվ տան թշնամու դեմ, մենք մեր հույսը չենք կտրել, մենք իրանք ինչ հարված է տան, մենք կրկնակին իրենց տալու ենք։ Կարելի է ասել, պատճառեցինք մեզ կորուստներ, մեզ թվով, մեր կողմից է կորուստներ կային, բայց ինձ կորուստները ավելի շատ էին, զգալի էին, համեմատած ավելի շատ էր ինձ կորուստները։ Դե հակառակորդին տվել ենք բավականին վնաս, 5 տանկ, հա 5 տանկ դենց վնասել ենք, շարքից դուրս ենք անել, եթե շարունակվի ավելի վատ ինձ իրանց համար։ Մենք միշտ պատրաստ ենք նույն գործողությունները կատարելու հակառակորդին ոչնչացնելու համար, բացի տանկերից մենք ոչնչացրել ենք հետևակի մարտական մեքենաներ, նույնպիսի այդպիսի տեխնիկաներ, միշտ պատրաստ ենք մեր հայ ազգի համար, մեր ծնողների, մեր քույր եղբայրների համար ամեն ինչ անել։